Բարև ունտ քաղաքացիներ։ Շարունակում ենք մեր Գերմաներենի դասընթացը, որն այս անգամ նվիրված է Գերմաներենի բային։ Մենք Ձեզ հետ արդեն ծանոթացել ենք Գերմաներենի Գոյականին, նրա սեռին։ Ձեզ հետ ուսումնասիրել ենք թե ինչ սկզբունքով է որոշվում այս կամ այն գոյականի քերականական սեռը։ Նախքան գոյականի մյուս հատկանիշների մասին խոսելը, մենք այսօր կծանոթանանք բային։ Քանի որ մեր βέρված օրինակներում հաճախ հանդիպում են նախադասություններ, որոնցում բնականաբար arkai ba-ը, եւ որպիսի այդ օրինակները ձեզ համար ավելի հասկանալի լինեն, ցանկալի է, որպիսի դուք ծանոթ լինեք նաեւ ba-ի հետ։ Բացի այդ, պետք է նշեմ, որ որոշ մեթոդաբաններ եւ ուսուցիչներ հատկապես արևմտյան գերմաներենը, որտեղ որպես o dar lezo սկսում են dasavandel, հենց ba-ի թեմայից։ Բայը յետերևս ամենածավալուն եւ ամենաբարձ խոսքի մասերից մեկն է։ Եվ այսպես ցանոթանան germaner-ը բայի ընդհանուր հատկանիշներին։ Բայը ցույց է տալիս գործողություն, առարկայի կամ երևույթի վիճակ։ Կամ վերեմ ավելի པարսահմանում գործողություն ցույց տվող բառերը կոչվում են բայ։ Բայն ունի դեմք, տիվ, եղանակ եւ ժամանակ։ Բայն ունենում է անդեմ եւ դիմավոր ձևեր։ Գերմաներենում բայի դիմավոր ձևն ունի վեց ժամանակաձև։ Ըստ բարակազմական հատկանիշների բայերը լինում են pars, ածանցավոր եւ bart։ Ըստ իմաստի լարժեցության եւ կիրառման լինում են ինքնուրույն օժանդակ եւ յեղանակավորող։ Բայն ունի ներգործական եւ գրավորական սեր, կամ այսպես ասած, ակտիվ եւ пассив։ Աստղնարման բայը լինում է ուժեղ, թույլ եւ անկանոն։ Ձերangk բայի մասին ընդհանուր հատկանշերային ուսումնասիրենք դրանց մի մասը, մի փոքր ավելի մանրամասը եւ այսպես սկսենք բայի կազմությունից։ Բայը ինչպես նշված լինում է՝ բարձ, ածանցավոր եւ բարդ։ Այստեղ βέρված է բարձ բայի կազմության մի փոքր ավելի ընդլայնված դասակարգում։ Որոշ տեղեր դուք կարող եք հանդիպել միայն n եւ n վերջածանցերով նշված տասակարգքում։ Եվ այսպես։ Պարս բայերը կազմվում են ba-ի հիմքից եւ n վերջավորությունից, որը համապատասխանում է հայերենի al եւ l վերջավորություններին։ Եվ այսպես, lesen, gehen, arbeiten, այս դեպքում մեր բայար մատին հավելանում է n վերջավորությունը ը որոշ դեպքերում կարող է լինել e a n վերջավորությունը ինչպես օրինակ f y t h e n c i t h e n օրինակներում parsers-ը կազմվում են նաև b a y a հիմքից եւ l n վերջավորությունից ինչպես օրինակ z a m e l l e c h e l n Եվ վերջում կա այսպես կոչված անկանոն ձև կամ անվանում են հաճախ նաև ոչ ճիշտ ձև երբ այերը ունեն միայն n վերջավորություն միայն n տառը այդպիսի բայերը ցեյցան երկուսն են զայն եւ թուն բայերը ացանցավոր բայեր ացանցավոր բայերը լինում են մի քանի տեսակ նախածանցավոր, երբ առն արդեն հุսում է, որ մենք ունենք նախածանց, այսինքն բայարմատից առաջ ունենք մի մասնիկ։ Այստեղ մեր նախածանցը բ նախածանցն է, որը միանալով Antworten բային կազմել են նոր բայ՝ B Antworten։ Երկրորդ օրինակում ունենք zu նախածանց եւ machen բայը, որ միավորվելով դառել է zu machen։ Վերջածանցավոր, օրինակ, marshien, այստեղ մեր վերջածանցը i-a ածանցն է, որն ըստեյցիան գտնվում է bayarmati եւ վերջավորության միջև։ Ածանցավորը bay-երի հաջորդ տեսակը umlaut-ի միջոցով կազմվող bay-երն են։ Երբ մենք խոսքի mass-ից ստանում ենք bay, օրինակ, vam bar-ից մենք ստանում ենք veamən ը բայը եւ ցալգոյականից ստացել ենք, ցել են ցելն բայը ինչպես տեսնում եք այս երկու օրինակում էլ մեր արմատը զայնավորը ար, արմատական զայնավորը ստացել է ուլաուտ հաջորդը բարտ բայերն են որը կազմված է երկու բաղադրիչից այդ բաղադրիչներից մեկը պարտադիր բայ է օրինակ ֆխայ լասը այստեղ մեր բայը լասնն է իսկ ֆխայը մյուս բաղադրիչը Thaline Nyman Nymanը մեր բային է, ես Թայլը նրա մյուս բաղադրիչը եւ Canon-ը Lean-ը այստեղ ըստ էության երկու բաղադրիչներն է՝ բայերեն